Սիրելիներ, չարենցաբանցիներ, բարեկամներ, ես ձեր մոտ շատ եմ գալիս, եթե տեսնում եք այս տեսանյութը, անպայման տարածեք, թող տես վերջ, լավ, հաստատ սիրամար տատին չի նեղանա քեզնի։ Տեսել ենք քո դվիժենիները։ Բա դու մի հատ ասա, մեր ախպերն ա եկե։ Ցա, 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 հա։ Բարեկամներ, ահա, եկա պահը, վրա հասավ այն պահը, որ մենք նորից գանք Չարենցավան։ Հարգանքներս, հարգելի չարենցավանցիներ, ես դեռ վաղուց է ինչ Չարենցավանի անունը, երկրորդ անունը դրել եմ Բարենցավան, որովհետև երբ մտնում ես Չարենցավան, մարդիկ այնքան բարի են, որ ուզում ես ասես Բարենցավան, բայց բարեկամներ, Չարենցավանը դա հզոր մարդու անուն է, մեծանուն մարդու անուն, ով զրկանքների գնով, նեղ օրեր տեսնելու գնով, կյանքը բոլորից ներքև դասելով ստեղծագործել է, մեզ նվիրել է բազմաթիվ բազում ստեղծագործություններ, բանաստեղծություններ, որոնք մինչ օրս կարդում ես և ոգևորվում, ուժ է տալիս, քեզ ստիպում է ամենաուժեղ հայրենասեր հայը զգաս։ Եվ Չարենցն էլ հայրենասիրական մտքերով տոգորված գրեց բազում ստեղծագործություններ, որոնք թևեր առան ու սկսեցին ճախրել դարերի միջով։ Չարենցի գիրը շոյում է մեր ականջները, մեր աչքերը և լեզուն։ Այնպես որ նա մեզ հետ է։ Չարենց, հարգանքներս քեզ, բարեկամ, դու այստեղ քո անունով քաղաք ունես 21-րդ դարում։ Բարեկամներ, եկել ենք Չարենցավան, որպեսզի անակնկալ բերենք Վարշավայից։ Վարշավայից մեր անուշ ախպեր Արտակը իր ընկերոջը Արթուրին շատ է սիրում։ Իսկ այսօր Արթուրի մայրիկի տիկին Սիրամարգի 70-ամյակն է։ Այդ առիթով մենք բերել ենք 71 հատ վարդ, սպիտակ և կարմիր։ Ճիշտ հենց այն տարիների, օրերի ու վայրկյանների ժամերի նման, որ եղել են լավ ու վատ, բարձր ու ցածր, նեղ ու լեն։ Այս փունջը դա է խորհրդանշում։ Եվ իհարկե ամենակարևորը հարգանք ու սերն է խորհրդանշում իր որդու Արտուրի ընկերոջ Արտակի, ով Արտուրին ճանաչելով այնքան շնորհակալ է նրան, որ որոշել է ծնողի սրբության ծննդյան օրը մի գեղեցիկ անակնկալ անի։ Ճիշտ է, մենք գնալու ենք մեր տիկին Սիրամարգին հարցեր տանք, ասենք ում կողմից կլինի։ Վստահաբար կարող եմ ասել, նա չի կարող իմանալ ում կողմից, հետևաբար կկանչենք նաև Արտուր աղբորը ու կասենք՝ Արտուր, քո ընկերներից մեկն է այս անակնկալը արել։ Ո՞վ է արել, դու ասա։ Ու Արտուրը, իմ կարծիքով, մի երկու անգամ ուրիշ մարդու անուն կտա, հետո կասի Արտակի կողմից։ Իմ հարցը տա։ Դու քո հարցը տուր։ Տոգորված ինչ է։ Ոգեշնչված էլի։ Տոգորված, որ ասես տոգորվելը, գիտես, որ ոգեշնչվում ես ու այդ ոգեշնչանքդ քեզ սկսում է տանջել, որ դու պիտի անես, հասկանում ես, այդ ոգևորվածությունը տեղ հասցնես։ Այդ ես եմ այդպես մեկնաբանում, բարեկամ, կարող է հանկարծ տոգորված ուրիշ բան նշանակի, բայց իմ համար տոգորվածը էդ է։ Ով համաձայն է, թող լայքի, մանավանդ չարենցավանցիները, չարենցավանցիները, բարեկամներ, ես ձեր մոտ շատ եմ գալիս, եթե տեսնում եք այս տեսանյութը, անպայման տարածեք, թող բոլորը տեսնեն, թե Չարենցավանն ինչքան գեղեցիկ է, ինչքան բարի է, որ հեռվից չլսեն Չարենցավան, մտածեն չար տեղ է։ Չէ, շատ բարի, արևոտ, լուսավոր, հավես տեղ է։ Իսկ մենք այս հավես տեղում եկել ենք հավես անակնկալ անելու, քանի որ ես Չարենցավանը 10 մատից պես գիտեմ, 10 մատից պես գիտեմ, ես գիտեմ, որ այս տեղում կարող ենք հեշտ հասնել գինաց ռեստորան։ Հազում եմ, այո, չեմ ժխտի, որ հազում եմ, որովհետև ես հիվանդ եմ, բարեկամներ։ Հեսա կդզվեմ, բան չմնաց։ Ահա, այստեղից ծալում ենք ղեկը ձախ և իջնում գեղեցիկ կանաչ արահետներով դեպի գինաց ռեստորան։ Ասեմ ձեզ, ամառ է արդեն, շոգ է, շոգի հետ եկել է բնության մեկ ուրիշ զարթոնք։ Հոտը բույրը տարածվում է աջ ու ձախ ամենուր, շնչում ես, վայելում, անգամ եթե կոնդիցիոներ ես միացրել մեքենայի մեջ, մեկ է, այնքան լավն է բույրը հայոց աշխարհի, որ ներթափանցում է մեքենայի սրահ կաշվեպատ և քեզ օգնում, որ ավելի լավ զգաս։ Ավելին ասեմ, ամառ է, բարեկամներ, շոգ է, և որոշ աղջիկներ արդեն լրիվ բացեբաց ընդունում են այս շոգը, նրանք էլ շոր չեն հագնում և տանջում են մեր աչքերը։ Տղամարդ եմ ասե, որ դիմանաս, մենք դիմանում ենք, ես օրինակ շատ ուժեղ եմ, Վարդանը նույնպես, մենք հզոր ենք։ Ասեմ ձեզ, կարմիր է հիմա, կարմիրը հենց դառնա կանաչ, այսենց, մենք կգնանք, բարեկամներ։ Գնում ենք ուղիղ գինաց ռեստորան, որտեղ, ընկերներ, հրաշալի առիթ է մեր տիկին Սիրամարգի 70-ամյակը։ Եվ ինչ վատ է, որ մեր մեքենան այստեղ միտեղ կգտնի, կանգնի իր համար, այսենց օրինակ։ Փակում ենք Nissan այս ավտոյի դեմը։ Nissan այս ավտոն, ինչ է մոդելը։ Nissan-ը։ Հանգցնում ենք խոդը, իջնում ենք Վարդան, լիցքավորվում ու գնում ենք առաջ։ Բարեկամներ, ես արագի մեջ, քանի որ, ինչպես նշեցի, շատ շուստր եմ եւ կայուն այս շոքի դեմ հանդիման, ճշտեցի արագ որտեղ է առիթը։ Եկանք 70-ամյակ մեր տիկին Սիրամարգի 70-ամյակն է եւ մենք այստեղ ենք։ Այո, բարեկամներ, հրաշալի պահեր են։ Մարզադաշտն է մեզնից մի քիչ աջ, Չարենցավանը շատ գեղեցիկ քաղաք է։ Իջնենք գնանք անակնկալ անելու։ Լավ, դուք լավ ելնեք։ Փառք Աստծո, յոլա են գնում, էլի, ինչ անենք, սենց է։ Ես ատո պարծենում եմ։ Գմփլուկ վերցել ես։ Արի գնանք անակնկալ, Անակնկալ է այսօր։ Դու կարող ես սրանից սիրում ես, արի ես վերցու, ես քոնն է։ Այս չէ, ես վերցու, այս ես վերցու։ Չէ, էսի էնի մի վերց, էսի համով, այսի վերց։ Բեզը չես ուզում։ Բա դու հա լավ տես վերց, լավ։ Հաստատ սիրամար տատին չի նեղանա քեզնից։ Էնտե ասել եմ, բայց որ դու մատ կերել ես, հա։ Ասեմ։ Հա, վсё։ Նույն տեղից վերց, նույն տեղ, այստից։ Բարեկամներ, եթե տորթ եք տեղափոխում եւ պատահաբար երեխան եկել է ու մատել է ձեր տորթը, ուղղակի վերցնում եք այսպես մի բան ու դնում եք այստեղ։ Իդեալական ու անձրև։ Հետո մոմերը, քանի որ Վարդանը չի հիշում մոմերը օբեկ գնալուց ոնց պետք է դասավորի, ես կդասավորեմ, ահա այսպես, այս, հա։ Կոնդիցիոները փչում է։ Չէ, չի, որտե՞ց է փչում։ Տեսել ենք քո դվիժենիները։ Ես լավ դվիժենի եմ անում, ուրախ դվիժենի։ Ես Չարենցավանից եք։ Արզակյան, Աղվեր։ Արզակյանից եք եկել, բռնեմ ձեզ սրտին։ Յոզրան բաները թողեք, եկել ենք 2 րոպե, երբ որ կասում ա 2 րոպե։ Լավ ես, ընկեր։ Լավ ախպերս, դու լավ ես, փառք Աստծո, սա հիանալի է, բարձրակարգ։ Բա դու էլ ունես միկրոֆոն։ Իրար հետ պասերով է տանք։ Չէ, տամ քեզ գնա։ Բա դու մի հատ ասա, մեր ախպերն ա եկել։ Դու այ տենց ասա, ասա մեր ախպերն եկել ա։ Օքեյ։ Ասա մեր ախպերն եկել ա։ Կորել է ուղղակի։ Չի կորի։ Տարիքով կին է, իրան ավելի լավ կսկա։ Հա։ Ես կարամ լավագույն դեպքում հիշեմ իրան մոտ ես։ Մեջքով դեպի քեզ, որ չտենակ։ Ջան, հա, հա, ու խոսացնես մինչև հասնեմ իրան, հա։ Ես կսեղմես էսի։ Բերել եմ ես, ինչպես տեսնում եք, բայց չեմ ասի իմ կողմից։ Ասեմ։ Որտից։ Դանիա էլ մարդ կա։ Չէ, Դանիայից չի։ Ամբողջ անակնկալը կայանում է նրանում, որ անակնկալը դուք չեք Վարշավա, Վարշավան ո՞րն է։ Ուկրաինան չի։ Ուկրաինան Վարշավա չի։ Չէ։ Վարշավան այն մեկի բանն էր, Ստոկհոլմն էր, ախպեր, չէ։ Լեհաստան, հա, հա, օրո, այսօր սկսում ենք։ Ինչ որ բան ունեք ասելու, ասեք դուք։ Չէ։ Ես խնդրում եմ ուշադրություն մեր շատ սիրելի հոբելյար։ Պիտի խնդրեմ, որ մոտենաք ինձ։ Ապե Վարշավան ո՞րի մայրաքաղաքն է։ Պրոստը Վարշավա։ Դե կասեմ Վարշավա, լավ։ Վարշավան որտե մայրաքաղաքն է։ Դու լավ ես սովորում, Վարշավան որտե մայրաքաղաքն է։ Եթե հետաքրքիր է լինում, խնդրում եմ այսպես ուշադիր նայեք դեպի կողքին, քանի որ այն աղբերն ա եկել, բոլորիս քաջ հայտնի։ Նայում ենք այնտեղ դեպի աղբեր ջան, արի։ Ես արդեն այստեղ եմ, բարեկամ, ծափերը բարձր, մի հատ գեղեցիկ ծափեր տվեք հələ։ Ինձ մոտիկա ծափեր ա տալի, որը չէ, ծափեր չկան, ինչ է սա։ Լույսերով ա վառեմ, լույսերով վառեք, հələ մի հատ լավ ծափեր տվեք մեր Սիրամարգ, տիկին Սիրամարգի համար։ Այս ծափերը, որ լսվում էր, ձեզ համար է, ձեզ շատ են սիրում բոլորը, բայց ով մոտիկա ինքն է ավելի շատ սիրում, մենք ումերը քիչ են սիրում, ծափերը քիչ էր ընդ, հա, նկատվեց։ Ես ձեզ բերել եմ քաղցրություն։ Ու հարգանքով, եւ այդ պատճառով հենց հիմա կանեմ հրավառություն, գեղեցիկ, որ ծափերը տենան Դրությունը։ Այսօր լավ քեֆ անելու եք։ Ես ուրեմն նկատեցի քեֆը կիսատ էր գնում, երաժշտություն էր գնում, քիչ էին պարում, էդ ինչ ա։ Նորմալ, խմեք ելեք քեֆ արեք, այսօր շատ կարևոր սիրված մարդու ծննդյան օրը։ Դուք ունեք անակնկալ հեռու-հեռուներից ու վստահ եմ, որ չեք իմանա իմ կողմից։ Բանաստեղծություն եմ ասում անկախ ինձնից։ Ց, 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 հա։ Վառեմ մոմերը, հա։ Վառեմ, որ մի հոգի կա, որ նա հաստատ կասի, բայց հələ այդ մի հոգուն չեն կանչում, մտ լավ հավեսով երազանք պահեք, փչեք մոմերը, թող կատարվեն ձեր բոլոր երազանքները եւ իմացեք, որ կատարվելու է։ Սիրեի քեզ խղճի չափով, որ խաղայի։ Չենք մոռանում ծափերը, դա շատ կարևոր է։ Գևորգ, Գևորգ, դու էդ ինչ ես արել, որ ծափեր չեն տալի։ Հիմա տեսեք, քաղցրությունը կարող եք փոխանցել ում ուզեք այստեղ, ում եք ուզում փոխանցեք, որովհետև ձեզ բերել ենք, ասում ես, վերցրեք։ Հիմա կասկածներ կան ում կողմից կլինի։ Օտարության մեջ շատեր ունեն, բայց չգիտեմ։ Օտարության մեջ ձեզ բոլորն են սիրում, բայց արդարության համար մի քիչ ուշ եմ, ասեմ, որ տես բարեկամ չի, արունակցական կապ չկա անակնկալ արողի եւ ձեր միջեւ, բայց կա խորը ու հարգալից ընկերություն ձեր որդու հետ, Արտուր Նուրա, Արտուր մեծ ախպեր, Անուշ ախպեր, որտեղ ես դու այս պահին, Արտուր Նուրա։ Հա, դուրս է եկել, լավ, իմացա։ Արտուրի կողմից է, Արտուրի հենց իրա շրջապատից ինչ-որ մեկի կողմից է, ում եք ճանաչում իր ընկերներից։ Շատերին։ Մեկի անունը տվեք, հələ տնամ։ Չգիտեք, բայց հաճելի է անակնկալը։ Անպայման։ Ձեր կեսն է մոտիկ գալի, հա։ Վարշավայից է։ Դուք ամուսինն եք։ Ես Արտուրն եմ։ Ամուսինների սերը հիմա դուք կտեսնեք անպայման։ Արտուր, ինչու ես մոլորված, բարեկամ։ Հարգանքներս, գիտես ինչ ես եկել դու այստեղ հիմա, որ ես քեզ հարցնեմ, այս անակնկալը ում կողմից կլինի, ախպերս։ Չգիտեմ, անկեղծ։ Շատ անկեղծ պատասխան էր։ Լավ, հուշեմ, ընկերդ է։ Քեզ շատ սիրում, հարգում է։ Քեզ այնքան է սիրում, հարգում, որ քո մայրիկին ու հայրիկին էլ շնորհակալ է, որ քո պես անուշ ախպեր են լույս աշխարհ բերել, դաստիարակե, մացոն չի։ Եվ կարող է լինել միայն պապան արդեն հուշում է, նայ սիրուն է ժպտում, ջոգել է։ Ինքը ջոգել է ում կողմից է։ Շատ պետք է լինի, որ չէ вообще բժժեմ։ Հեսա պապային եմ հարցնելու, Արտուր, պապային եմ հարցնում, ում կողմից է։ Վարշավայից կլինի, բայց չգիտեմ ով է։ Հա, Վարշավա շատ կան։ Մացոն փաս, Վրեժ։ Փաս, Փաս։ Վովա։ Փաս։ Ապերեսի բազար է, սաղ նկարվում է։ Սա բազար է, ինչ է։ Դե լավ, ուրեմն վերջ, ասում եմ իմ կողմից, հա, բայց մի հատ էլ ասել։ Մի հոգի էլ։ Կարող է Դանիայից է։ Չէ, Վարշավա, Վարշավայի։ Ավելի վստահ։ Արտակ։ Արտակ աղբոր կողմից։ Հիմա, լսի, տուր, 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 տուր։ Ուժեղ տղա ես։ Արտուր աղբեր, քեզ շատ է սիրում։ Եվ այս սերը հենց այս անակնկալի միջոցով է ցույց տալի, տես, հատուկ ծաղիկներ ենք բերել, երկու գույնի, կյանքի նման, լեն ու նեղ օրերի պես, կարմիր, սպիտակ, էլի։ Հենց այդպես է կյանքը։ Տեսեք, սիրուն են երկու գույնն էլ, իրականում նեղն էլ է սիրուն, լենն էլ է սիրուն։ Այնպես որ այս ծաղիկները տալիս եմ մեծ աղբորը, սերը բարձր։ Կրկին։ Ես քեզ սիրում եմ։ Ուզում եմ առաջվա պես օրոր ասել։ Դուր գալիս այս սեղանը, ապրեք, այդ ինչ ծափեր եք տալի, բայց այն մնացածը ծափ չեք տալի, ծափեր տվեք, ակտիվացեք, ելեք քեֆ արեք, չէ որ այսօր մեր տիկին Սիրամարգի ծննդյան օրն է, ամուսինն էլ ծաղիկները շատ է հավանել, չտվեց իրան։ Տուր էլի նվիրի մի հատ։ Արտակին շնորհակալություն։ Արտակին շնորհակալություն, Արտակն էլ ձեզ է շնորհակալ, այսքան է շնորհակալ։ Վերցրեք շնորհակալ։ Փաթաթվիր ինձ մամ քո Գորգ ջան, ես գնում եմ, քեզ լիքը գեղեցիկ պահեր այստեղ։ Իսկ հիմա վերջին անգամ ես բանը, վեր ծափ շատ եմ սիրում։ Գևորգի համար ծափեր տվեք, որ լավ անցկացնի առիթը։ Վերջ։ Կայ Վարդան արի։ Վերջ։ Մի րոպե չեմ գնում։ Չեմ գնում։ Ես ուզում եմ քո համար այսպես փայլեր։ Ջոկեր։ Վերջ։ Ա, Շնորհակալություն։ խնդրեմ։ Խաղաղություն։ Ախպեր, հելա ես ձեզ լավ որ գնում եմ Բանգլադեշ, Բանգլադեշ։ Ա, չէ, ախպերս, չէ, ես խմող չեմ, է։ Բարեկամներ, ապրիս, ապրիս, շնորհակալ եմ բոլորիցդ։ Բարեկամներ, ահա, ստացվեց ամեն ինչ ինչպես պետք էր։ Իսկ ես եւս մեկ անգամ պետք է ասեմ, աղբի տեղը աղբամանում է։ Ապրեն աղջկան նկարիր։ Ես գինացը ռեստորանում սիրում եմ քանդակները եւ ամեն մանրունք շատ եմ սիրում։ Այ օրինակ, այս սա այն աղջիկն է, ով ամառ ձմեռ, ցուրտ լինի թե շոգ, նույն կերպարանքով է։ Երևանի շոգին է։ Ելանք Բանգլադեշ, Վարդան։